Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի վերանայման հայեցակարգ, ինչը պետք է փոխվի, բայց ինչն է փոխվում թեմայով։ Մեր բանախոսներն են Ծովին Արթադևոսյանը, Արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության սոցիալական, հոգեբանական և իրավական աշխատանքների բաժնի պետ և Նարե Հովանիսյանը, իրավական նախաձեռնությունների կենտրոն, հասարակական կազմակերպության նախագահ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես նշեմ, որ հայեցակարգը մշակել է Արդարադատության նախարարի հրամանով ստեղծված աշխատանքային խումբը, որում ներգրավված են եղել փորձագետներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Տիկին Թադևոսյան, քննարկումը սկսենք նախ ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք հայեցակարգը, ինչի մասին է ընդհանուր դրույթները, ինչով է տարբերվում գործող կանոնակարգերից, հա, դրույթներից, այնուհետև անցնենք արդեն այլ հարցերի, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար և այս կարևոր հարցը քննարկման առարկա դարձնելու համար, ինչպես արդեն ձեր խոսքում նշեցիք, սա Արդարադատության նախարարության նախաձեռնությամբ ստեղծված աշխատանքային խմբի արդյունքում ձևավորված փաստաթուղթ է հայեցակարգը, որը, եթե կարճ փորձեմ անդրադառնալ հայեցակարգի բովանդակությունը, ինքը ունի երկու մաս, առաջինը դա պահպանողական մասն է և երկրորդը դա հիմնարար մասն է։ Ինչ է դա իրենց ներկայացնում, պահպանողականը դա կարտաժամկետ, այսպես ասած, փոփոխության ծրագիր է, որի նպատակն է փոխել ներկայումս գործող բալային, քրեակատարական ծառայության կողմից տրվող բալային համակարգը, սակայն պահպանելով ընթացակարգերը, այսինքն նույն ընթացակարգերով ուղղակի կարող է հնարավոր է որոշակի փոփոխությունների իհարկե ընթացակարգերի, բայց ոչ հիմնարար փոփոխությունների մասին է խոսքը։ Եվ քանի որ բալային համակարգը արդեն մի քանի տարի գործում է և վերջին ժամանակներում որոշակի չափով կորցրել է իր ակտուալությունը և օբյեկտիվ գնահատման հնարավորությունները, այս պահին որպես կարճաժամկետ ծրագիր նախատեսվում է բալային համակարգը դարձնել առավել օբյեկտիվ ու առավել անհատական մոտեցման հնարավորություն տալ։ Մասնավորապես ի՞նչն է խնդրահարույցը ներկան բալային համակարգը, եթե հնարավոր է կարճ ներկայացնենք։ Նայեք, հիմնականում խնդրահարույց, եթե ավելի էլի ընդհանական փորձեմ ներկայացնել, որովհետև իրանք բազմաթիվ կետեր կան, որոնք որ քննարկման առարկա են դարձել և որոնց վերաբերյալ փոփոխություններ են իրականացրել, սակայն եթե ընդհանական ներկայացնեմ, այս բալային համակարգը մեզ հնարավորություն չի տալիս անհատական մոտեցման։ Կան որոշ դեպքերում, օրինակ, մեկ տուր ստացած դատապարտելը նույնացվում է եւ նույն գնահատականն է ստանում մի քանի տուր ստացած դատապարտելի հետ, կամ մեկ անգամ, երկու անգամ միջոցառումներին մասնակցած դատապարտելը նույն գնահատականն է ստանում բազմաթիվ միջոցառումներին եւ դասընթացներին մասնակցածին։ Այսինքն այս տեսակ հարցեր կան, որոնք որ այս նոր բալային համակարգի միջոցով մենք փորձում ենք կարգավորել եւ արդեն խիստ անհատական մոտեցման արդյունքում հնարավորություն տանք նաեւ դատարաններին այդ բալերի արդեն տարբերությամբ առավել օբյեկտիվ պատկերացում կազմեն անձի վերաբերյալ։ Շատ լավ, կան այդ փոփոխություններ, թե միայն, այսինքն ամբողջությամբ համակարգի բարեփոխումը նախատեսում հայեցակարգը, թե ձեր նշած բալային։ Ինչպես արդեն նշեցի, հայեցակարգը երկու մասի է բաղկացած, սա կարտաժամկետ ծրագիրն էր, որը ձեզ ներկայացրեցի, իսկ արդեն հիմնարար մոտեցումը իրենից ներկայացնում է պայմանական վաղաժամկետ ազատման ամբողջովին փոփոխություն, այսինքն այդ մոտեցման փոփոխություն, որը իրենից ենթադրելու է, որ անձը պայմանական վաղաժամկետ կետի հնարավորություն է ստանալուց, հացնամտանգային գոտում հայտնվելուց հետո միայն, և այս դեպքում ոչ թե բալային համակարգ է լինելու, այլ մասնագիտական անհատական մոտեցման արդյունքում մասնագետների կողմից գրված լինելու են կարծիքներ, եզրակացություններ, որը որ տրվելու է պրոբացիոն ծառայությանը և պրոբացիոն ծառայությունը ուսումնասիրելով արդեն անձի արտաքին միջավայրի հետ կապված հարաբերությունները, այդ ամբողջացնելով այդ տվյալները ներկայացնելու է դատարանին և դատարանը վերջնական որոշում է կայացնելու։ Սա հիմնարար մոտեցումն է, որը որ ունի մի շարք նախապատրաստ պատրաստման համար անհրաժեշտ որոշակի բաղադրիչներ, որոնք որ կարճ ժամանակահատվածում հնարավոր չի իրականացնել, այսինքն այստեղ պետքա վերասոցիալականացման ընդհանրապես միջոցառումներին նոր թափ տրվի, դրանք ավելի զարգացման ուղված միջոցառումներ իրականացվեն, նաև ասացի, որ դա մասնագետի կարծիքի հիման վրա տրված եզրակացություն է լինելու, որը որ իրենից չի ենթադրելու որոշակի բալային համակարգ, և դրա համար նաև մենք պետք է մասնագետների ունակությունների զարգացման համար
համար որոշակի աշխատանքներ տանենք, այսինքն այդ ժամանակահատվածը մեզ թույլ կտա այդ աշխատանքները տանելուց հետո նոր արդեն անցնենք մեր երկրորդ, այսպես ասած, հիմնարար մոտեցմանը։ Այդուհանդերձ կա որոշակի այսպես հստակ ժամանակացույց դրա համար։ Այս պահին որևէ հստակ ժամանակացույց առկա չէ։ Շնորհակալ եմ։ Նարեկ, խնդրեմ ձեր կարծիքը ներկայացնեք հայեցակարգի հետ կապված, մասնավորապես որքանով են թիրախավորված կարևոր, հա, կետերը, որոնք բաց են եղել այս ընթացքում, խնդրեմ։ Նախ շնորհակալություն նման քննարկում նախաձեռնելու համար, իրականում սա բավականին կարևոր է հանրությանը իրազեկելու, հա, թե ոլորտային ինչ կարևոր փոփոխություններ են տեղի ունենում, որովհետև համակարգին առնչվող խնդիրները ըստ էության հասարակության են վերաբերում, որովհետև դրանք կապված են վերահասարակության, հա, անվտանգության, դատապարտյալների վերասոցիալականացման, ապահովման հետ, այսինքն խնդիրը ճիշտ է կոնկրետ նեղ ոլորտային է, բայց լայն առումով իր արդյունքներով վերաբերում է մեր հասարակությանը ընդհանրապես, եւ նաեւ նմանատիպ քննարկումները օգնում են, որպեսզի այսպիսի թեմաները լինեն հանրային քննարկման օրակարգում, եւ նաեւ քաղաքացիական հասարակությունը ունենա իր մասնակցությունը, իր առաջարկությունները ներկայացնելու հնարավորություն։ Իհարկե դա նաեւ առանձին, հա, փաստաթղթով կներկայացնենք, բայց կարծում եմ, որ նաեւ առավել չասեմ խնդրահարույց, բայց քննարկման տեղի տվող հարցերի շուրջ կարևորում եմ նաեւ նմանատիպ քննարկումները։ Իմ կարծիքով, տեսեք, լայն առումով այս հայեցակարգը պայմանական վաղաժամկետ, հա, ազատման դեպքում պիտի լինի աշխատանքային գործիքակազմ, քրեակատարողական ծառայության և պրոբացիայի ծառայության համար։ Բայց իմ առաջարկությունը նաև այն է, որ այն բարեփոխումները, որոնք տեղի են ունենում համակարգում, իրար հետ շղթայական կապի մեջ լինեն։ Օրինակ, քրեակատարողական նոր օրենսգրքով ներդրվել է վերասոցիալականացման հանձնաժողով, և դատապարտյալների վերաբերյալ տալիս է դրական կամ բացասական եզրակացություն վերասոցիալականացման հանձնաժողովը։ Այստեղ իմ կարծիքով, օրինակ, ինչպես եմ ես պատկերացնում, հա, այդ տրամաբանության, տրամաբանական կապը կամ այդ առավել ընդգրկուն այդ ներհյուսումը մի մեխանիզմի եւ մյուս մեխանիզմի, եթե օրինակ վերասոցիալականացման հանձնաժողովը տվել է բացասական եզրակացություն, բնականաբար անձի հետ աշխատանք են տանում, մինչև որ, հա, կտա օրինակ դրական եզրակացություն, այսինքն որոշակի պատկերացում կունենա համակարգը անձի վերասոցիալականացման այդ դինամիկ առաջընթացի մասին։ Եվ օրինակ իմ պատկերացմամբ այս բալային համակարգը, զեկույցների կազմման գործընթացը վերասոցիալականացման բլոկով, հա, այդքան ծանրաբեռնելու փոխարեն, օրինակ կարելի էր վստահել հանձնաժողովի եզրակացությունը և հղում տալ դրական եզրակացության դեպքում կամ բացասական եզրակացության դեպքում, որպեսզի նաև այդ կապը լինի և հանձնաժողովը, այսինքն առավել առարկայական լինի և մի մեխանիզմը մյուսի հետ որպես այդպիսին կապված լինի։ Կամ օրինակ հիմա ու ներդրվում է նաև կարիքների և ռիսկերի գնահատման գործիքակազմը։ Իհարկե հայեցակարգում կան կետեր, որոնք հստակ դեպքեր են նախատեսում, հա, որոշակի իրավիճակների համար։ Այս դեպքում օրինակ կարծում եմ, որ եթե իհարկե մենք խոսում ենք, երբ որ խոսում ենք համակարգի առաջիկա տարիների զարգացման մասին, օրինակ երբ կարիքների ռիսկերի գնահատումը կատարվում է եւ ունենք անձի վիճակի վերաբերյալ որոշակի եզրակացություն, հա, կապված հնարավոր ռիսկերի հետ, որը կարող է առնչվել հանցագործություն կատարելուն, բացասական հակումներին եւ այլն եւ այլն, եւ դրա հետ կապված կարիքների, հա, որոշակի կարիքների որոշակի պատկեր, երբ որ ունենք, այդ դինամիկ աշխատանքը անձի հետ տարվի, մինչեւ որ մենք հասնենք այն վիճակին, երբ որ օրինակ ռիսկ այլևս չի բացահայտվի եւ կարիքների բավարարման ինչ որ վիճակի կհասնենք։ Եվ այդ կարիքների ռիսկերի հետ կապված բլոկով հղումը տանք այդ գործիքակազմին եւ օրինակ ինչ որ մի
չափով, նաև այդ բլոկը, հա, այս գնահատման մեխանիզմը հնարավոր լինի շատ թեթևացնել։ Այսինքն, ու նաև տեսեք, հիմա մենք ունենք նաև ինքնավնասումների, հա, ինքնասպանությունների այդ ռիսկի բացահայտման գործիքակազմ։ Այսինքն, իմ առաջարկությունը կամ պատկերացումը այն է, որ այդ տրամաբանական կապերը տարբեր մեխանիզմների միջև լինեն, եւ նաեւ պայմանական վաղաժամկետ, նաեւ այս դեպքում իմ կարծիքով առավելությունը որը կլինի, որ անձին հիմնարկում հայտնվելու առաջին իսկ օրվանից կնախապատրաստեն պայմանական վաղաժամկետ ազատման։ Եվ ես ենթադրում եմ, որ այդ տրամաբանական զարգացումը հենց այդպիսին պետք է լինի, այսինքն անձին տարբեր մեխանիզմներ, տարբեր գործիքակազմերով անձի հետ աշխատում են, նախապատրաստում են պայմանական վաղաժամկետ ազատմանը, ինչը նաև իր հեռահաս պլանին ներողություն ընդհատելու համար։ Այս պահին դուք ինչ խնդիրներ եք տեսնում, օրինակ ազատման որոշման կայացման հարցում պայմանական վաղաժամկետ, հա՞։ Եթե գործող մեխանիզմի մասին է խոսքը, որը պետք է իր արտացոլումը նաև դրա լուծումը արտացոլանքը ունենա հայեցակարգում, հա՞։ Ընդհանուր մեր մտահոգությունը կապված էր բալային համակարգի հետ, նոր ներդրվող համակարգով, ըստ էության այդ բալային համակարգը վերանայվել է, եւ շատ ընթացակարգերը կարծեք թե նույնն են։ Ընթացակարգերը իմ կարծիքով նույնն են մնացել, այսինքն հա հիմնականում նույնն են մնացել, վերանայվել է բալային համակարգը, եւ այս օրինակ իմ կարծիքով գործող եւ առաջարկվող բալային համակարգերի տարբերությունը այն է, որ առավել որոշակիացվել են գնահատման ենթակա ոլորտները, եւ միավորներ տալու համար առավել հստակ այդպես չափանիշներ ու կատեգորիաներ են առանձնացվել։ Սա այն է, ինչը որ առաջարկվում է, բայց իմ կարծիքով, եթե մենք խոսում ենք ոչ թե բալային համակարգի վերանայման, այլ ընդհանուր պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի հետակա բարելավման վերանայման մասին, իմ առաջարկությունը դրան էր վերաբերում, որ մենք այդ գործող համակարգերը, մեխանիզմները, հանձնաժողովները կապենք պայմանական վաղաժամկետ ազատմանը եւ անձին նախապատրաստենք պայմանական վաղաժամկետ ազատմանը։ Եթե օրինակ վերասոցիալականացման հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, եթե գնահատումը կատարում են եւ ռիսկ չի բացահայտվում, կարիքները հիմնարար այդ հիմքերը ստեղծված են բացահայտված կարիքների ապահովման համար, եթե չգիտեմ ինքնասպանության ռիսկ չի բացահայտվում, ինքնավնասումների հետ կապված խնդիր չի բացահայտվում, հոգեկան առողջության ոլորտում բացահայտված խնդիրները, հա, կարգավորվում են, այսինքն տրամաբանությունը այնպեսին լինի, որ բաժի կրման ժամանակահատված օգտագործվի անձի վերականգնման եւ առողջացման համար, այդպիսով նախապատրաստվի պայմանական վաղաժամկետ, եւ մենք ունենանք ավելի թեթեվացված միավորներից այդ բալային այդ սխեմայից ավելի թեթեվացված համակարգ պայմանական վաղաժամկետ ազատման, իմ առաջարկությունը ըստ էության դրան էր վերաբերում։ Ընդհանրապես, իհարկե։ Ինչպես արդեն խոսքից մեջ նշեցի, այս բալային համակարգը, նախ ուզում եմ շեշտադրել, որ բալային համակարգի հետ կապված մենք դեռևս պիլոտի փորձարկման փուլում ենք այս բալային համակարգի, այսինքն 3 ամիս ժամանակ ատրվել, փորձարկելու ենք, որը որ փորձարկման արդյունքներում ստացված տեղեկատվությունը մշակելուց եւ արդեն շահագրգի ռայլ մարմինների կողմից ստացված տեղեկատվությունը հավաքագրելուց, գեներացնելուց հետո հնարավոր են որոշակի փոփոխություններ իհարկե լինեն բալային համակարգում, բայց բացի այդ ցանկանում եմ նշել, որ այս հիմնարար մոտեցումը կարծես թե ամբողջովին արտացոլվեց Տիկին Հովանեսյանի կողմից ներկայացված այսպես ասած տեսլականում, իրականում հենց հիմնարար մոտեցման նպատակը հենց դա է, որ բոլոր process-ները իրար հետ համահունչ դարձնել եւ բոլոր process-ները մեկը մյուսի տրամաբանական շարունակությունը դարձնել, եւ հենց այս հայացակարգում երկրորդ մասում այդ նկարագրված են, թե ինչպես պետք է այդ վերասոցական կարիքների ռիսկերի գործիքից բխի այդ վերասոցիալականացման գնահատման հանձնաժողովի կողմից կատարված գործողությունները եւ վերլուծությունները։ Միայն այստեղ մեկ այլ մոտեցում կա հայեցակարգում Տիկին Հովանեսյանի ասած մոտեցմանը որպես տարբերություն, որ վերասոցիալականացման հանձնաժողովը, մենք կարծում ենք, որ պայմանական վաղաժամկետ ազատման դեպքում, ազատման այդ նախապատրաստման փուլում անձի վերաբերյալ ոչ թե պետք է տա դրական կամ բացասական եզրակացություն, այլ պետք է տա իր կատարված գործողությունների արդյունքում ստացված արդյունքները, այսպես ասած, թե ինքը ինչ գործողություններ է որևէ եզրակացություն պարզապես արձանագրում, ինքը անոնը չգիտեմ ինչ կլինի, կլինի
եզրակացում կարծիք, թե մեկ այլ անուն ինքը կունենա, այդ կարծում եմ այս պահին շատ էական չի, այստեղ ուղղակի վերլուծվելու է անձի հետ կատարված ամբողջ գործընթացները։ Իսկ ովքեր են վերլուծելու։ Ինչպես նշեց արդեն Տիկին Հովանիսյանը, դա վերլուծելու է վերասոցիալականացման գնահատման հանձնաժողովները, որը ամեն քրեակատողական հիմնարկը ունի իր վերասոցիալականացման գնահատման հանձնաժողովը, այսինքն փոփոխություն չկա հանձնաժողովը։ Այս առումով փոփոխություն չկա, ուղղակի այս դեպքում հանձնաժողովի գործառույթների մեջ ավելանելու է եւս մեկ գործառույթ պայմանական վարժանքի գործընթացում տալ անձի վերաբերյալ իր կատարած ամբողջական աշխատանքների արդյունքները, օրինակ անձը մուտք գործեց քրեակատողական հիմնարկ, ի սկզբանե բացահայտվեց այս կարիքները, այս ռիսկերը, այս ուղղությամբ աշխատանքներ տարվեցին անձի հետ, այս մասով տվեց իր դրական արդյունքը, այս մասով օրինակ, չգիտեմ, արդյունքներ չեղան եւ այլն, այսինքն այս ամբողջ տեղեկատվությունը վերասոցիալականացման հանձնաժողովը պետքա վերլուծի եւ տա պրոբացիոն ծառայությանը ըստ հայեցակարգի եւ արդեն պրոբացիոն ծառայությունը իր կողմից կատարված արդեն արդյունքներով եւ մեր կողմից տրված այդ մասնագիտական կարծիքի հիման վրա պետքա դատարանում ներկայացնի անձին պայմանական վարժանքի ազատման։ Տիկին Հովանեսյան, դուք այս ամբողջ շղթայի մեջ այդուհանդերձ տեսնում եք խնդրահարույց կետեր նախկին փորձը հաշվի առնելով, հա, որքանով են անկախ այդ հանձնաժողովները, թեև այս դեպքում նշվում է, որ ոչ թե եզրակացություն, այլ փաստորեն այսպես ներկայացնելու են, ինչ չէ արվել, հա, վերասոցիալականացման հանձնաժողովների հետ կապված որևէ այդպիսի մտահոգություն չեմ արցանագրել, իրականում դա աշխատանքային կարգով, հա, բնականոն աշխատանքն է քրեակատարողական հիմնարկների եւ կլինի դրական թե բացասական եզրակացություն կամ այլ ձևաչափ, դա արդեն աշխատանքային կարգով կորոշվի, ես ուղղակի կարծիք եմ հայտնում, այսինքն այստեղ որևէ աշխատանք ուղղորդելու միտում կամ աշխատանքի բնույթը որոշելու հարց չքննարկենք, աշխատանքային կարգով անձնաժողովները ստեղծում են իրենց աշխատանքանում են, այստեղ խնդիրը կոնկրետ դրա հետ կապված չէր, հա, այս մտահոգությունը, որ ասում եի, ուղղակի տեսեք, մենք որն է իմ կարծիքով այստեղ խնդիրը, որ մենք գնահատում ենք որպես այդպիսին արդյունքը կամ հետևանքը, ինչը որ կա։ Իմ առաջարկությունը կամ իմ հնարավոր տեսլականը այն է, որ մենք պրոցեսի հետ անձի քրեակատարողական հիմնարկում հայտնվելու առաջին իսկ պահից պրոցեսի հետ աշխատելու հնարավորություն որպես այդպիսին ունենանք եւ կարողանանք այդ բովանդակային փոփոխությունը արցանագրել։ Սա ստեյության անառաջարկությունն է, որը թե մասնավոր զրույցների ընթացքում, թե տարբեր քննարկումների ժամանակ իմ կողմից պարբերաբար ներկայացնում եմ։ Օրինակ, երբ խոսում ենք աշխատանքի եւ կրթության մասին, հա, դատա պարտիալների ստեյության համակարգում տարբեր փոփոխություններ, բարելավումներ արվում են։ Իմ կարծիքով շատ ավելի ուրեմն այդ հերահար զարգացման պլանում իմ առաջարկությունը այն է, որ օրինակ լինի գործիքակազմ, որը հնարավորություն կտա գնահատել այդ բովանդակային կողմը, այսինքն հստակ եզրակացության նման որևէ բան լինի, որը հնարավորություն կտա արցանագրել անձի հետ այդքան աշխատելուց հետո, արդյոք կարողանում ենք հասնել վերասոցիալականացմանը թե ոչ, եւ ինչ ասել է վերասոցիալականացում, ինչի հիման վրա ենք մենք օրինակ եզրակացնում, որտեղալ դատա պարտիալը, որը կրթական որևէ ծրագրի է մասնակցել, այդ թվում ինչ ոչ նաեւ հասարակական կազմակերպությունների կողմից նախաձեռնված, եւ ինչ եմ ես այս մասին շեշտում, որովհետեւ մեր կազմակերպությունը եւս տարբեր նախաձեռնություններ անում է, եւ երբ դատա պարտիալները մասնակցում են, երբեմն լինում է, որ փաստի առջև է սկանգնում, որովհետև դու գործ ունես կոնկրետ իրավիճակի հետ, բայց դա ինչպես պետք է բովանդակային առումով արտացոլվի դատապարտիալի թեկուզ անձնական գործում կամ բովանդակային առումով ինչպես պետք է արտացոլվի, այստեղ խնդիր ենք, կոնկրետ ես ինքս կարծում եմ, որ խնդիր կա։ Իմ առաջարկությունը այն է, որ մենք ունենանք բովանդակային եզրակացություն կամ գնահատական տալու հնարավորություն, եւ դա արդեն ավելի կթեթևացնի այս բալային համակարգը կամ ցանկացած գործընթաց, որի դեպքում, որ մենք արդյունքը ու հետևանքն ենք գնահատում։ Հիմա տեսեք, մենք օրինակ կոնկրետ իրավիճակներ կան, հա, բացասական հակումների կամ կախվածությունների դեպքում, օրինակ, եթե մենք ունենանք վերականգնողական այնպիսի ծրագրեր քրեակատարողական հիմնարկներում, որոնք որ օրինակ կաշխատեն տարբեր կախվածություններ ունեցող անձանց հետ, եւ այդ պատժի կրման ժամանակահատվածում մենք կհասնենք անձի առողջության վերականգնմանը, ինչու ոչ, այդ հոգեկան առողջության վերականգնմանը, ապա այդ փուլով եւս
այս բալային համակարգը կթեթևացվի, որովհետև մենք կունենանք բովանդակային առաջընթաց, որը կապված է անձի իրական վերականգնման եւ առողջացման հետ։ Այսինքն, ըստեյության աշխատանքային փաստաթուղթ է եւ բնականաբար ինքը հնարավորինս մանրամասն է, օբյեկտիվն է, որը պիտի օգնի ծառայությանը կամ քրեակատարողական հիմնարկներին առավել օբյեկտիվ գնահատելու, բայց իմ առաջարկությունը այն է, որ մենք այսպիսով գնահատում ենք հետևանք արդյունքը, բայց ի սկզբանե ունենանք հնարավորինս լայն հնարավորություն դատապարտյալի կամ կալանավորված անձի հետ աշխատելու, եւ եթե խոսքը պայմանական վաղաժամկետ ազատմանն է վերաբերում, բովանդակային փոփոխությունը արցանագրելու հնարավորություն, որովհետեւ երբեմն տեսեք, եթե խոսում ենք օրինակ կրթական ծրագրերի մասին, շատ հաճախ ինձ համար էլ օրինակ դժվար է կողմնորոշվել, կազմակերպել է ցուցահանդես վաճառք եւ մասնակցում են օրինակ տարբեր դատապարտյալներ, բոլորին տալիս է նույն մասնակցության վկայականը եւ դա արտացոլվում է իրենց անձնական գործում, բայց ինչպես պիտի օրինակ դա երևա կամ ինչպես պիտի առավելություն ունենա այն դատապարտյալը, ով իսկապես ստեղծագործական գործընթացով է զբաղվում, եւ այն դատապարտյալը, ով օրինակ մեկ անգամ ինչ որ բան է ներկայացնել։ Նկատի ունեմ իմ ասածը շատ նաեւ կոգնի համակարգին առավել այդպես փաստարկված եւ հիմնավորված եւ իր որոշումների մեջ այդպես անշեղ փաստարկված աշխատել, եւ կարծում եմ, որ այս առումով, եթե հեռահար պլանում զարգացման միտումը դա է, ապա համահույճ ենք քայլում, ասենք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ այդ գործիքը կազմի մասին, որ խոսում էր Տիկին Հովանեսյանը, ենթադրում եմ դա կարիքների ռիսկերի գործիքը պետք է լինի, որը որ մոտ, շատ մոտ ապագայում արդեն ներդրվելու է։ Այդ կարիքների ռիսկերի գործիքը մոտ 4 ամիս 4 քրեակատարական հիմնարկներում պիլոտավորումից հետո եւ որոշակի փոփոխությունների ենթարկվելուց հետո կարծում եմ, որ առաջիկա օրերի ընթացքում մենք արդեն կունենանք համապատասխան նախարարի հրամանով հաստատված նաեւ կարիքների ռիսկերի գործիքների կիրառման ընթացակարգերի հետ կապված շակի դրույթներ, որը որ մեզ հնարավորություն կտա էլի 3-ից 6 ամիս բարբերականությամբ գնահատել անձի վերասոցիալականացման իրավիճակը, այսպես ասած վերասոցիալականացման կարիքները, վիճակը, կատարված աշխատանքները, եւ նույն բարբերականությամբ նաեւ կիրականացվի նրա հետ կարիքների ռիսկերի գործիքը կամ որոշակի, այսպես ասած, փոփոխություններ, փոփոխությունների մասով արձանագրումները կարվի 3-ից 6 ամիս բարբերականությամբ։ Կարծում եմ, որ սա է այն գործիքակազմը, որը որ հնարավոր է այս, այսպես ասած, այս հարցին լուծում տալու տեսանկյունից իրականացնել աշխատանքներ։ Չափանիշների առումով արդյոք նախատեսվում են փոփոխություններ, եւ եթե հնարավոր է, նաեւ այսպես ներկայացնենք, որ ոքեն այն չափանիշները, որոնց համաձայն պայմանական վաղաժամկետ ազատում պետք է լինի, հա՞։ Նկատի ունեք բալային համակարգի չափը։ Միայն բալային համակարգն է, թե կան այլ չափանիշներ եւս, եւ եթե միայն բալայինն է, այդ դեպքում ինչ պետք է, հա, խնդրեմ։ Եվ բալային համակարգի մեջ կան չափորոշիչներ փոփոխված, հիմնականում բոլոր, այսինքն չափորոշիչները կարող է շատ փոփոխված չեն, բայց չափորոշիչների գնահատման այդ գնահատման ձևերը ամբողջովին փոփոխված են։ Այսինքն դրանք բարեփոխելու, այսպես, կրկին միտում չկա, որովհետև ամբողջապես փոփոխված են, ճիշտ եմ հասկանում ձեզ, չափանիշների առումով։ Եթե բալային համակարգի մասին ենք խոսում, այո, դրանք ամբողջովին փոփոխված են, բայց ինչպես խոսքից մեջ նշեցի, մենք այս պահին պիլոտավորման փուլում ենք եւ որոշակի փոփոխություններ հնարավոր են լինել տարբեր կարոցների կողմից ուղարկված դիտարկումների եւ քննարկումների արդյունքում, այսինքն դա վերջնական չի եւ վերջնական դեռևս չի մտել կիրառության մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է հիմնարար մոտեցմանը, ինքը, ինչպես նշեցի, ինքը ամբողջովին փոխելու է պատկերացումները, չափորոշիչները, գնահատման ձև, այսինքն ոչինչ առաջվա ձևով չի իրականացվելու անձի պայմանական վաղաժամկետ գործընթացում, ինչը որ վերաբերում է իհարկե արդարադրության նախարարության գործընթացներում։ Վերջնական արդյունքում էլի դատարաններն են որոշելու անձին պայմանական վաղաժամկետ ազատել կամ ոչ, սակայն ամբողջովին փոփոխված ընթացակարգերով։ Ինքը դատապարտյալը ներկա գտնվում է, իր ձայնը լսելի լինում է սպարակայում։
թե ամբողջովին այլ անձանց, այսպես արձանագրումների, եզրակացությունների բալային համակարգի հիման վրա է որոշումը կայացվում։ Դատապարտյաններին միանշանակ իր ծառայությունների կողմից կազմված զեկույցները ծանոթացվում է, եւ դատապարտյալը արդեն ինքն է որոշում, թե ինչ հետագա ճակատագիր է զեկույցների, այսինքն հնարավոր է եւ ինքը դա հրաժարվի դատարան ուղարկել, այսինքն հետագա ընթացքից հրաժարվի կամ ընդհակառակը մենք տանք բացասական զեկույցներ, բայց ինքը ամեն դեպքում պնդի եւ համապատասխան բողոք ներկայացնի դատարան, եւ նաեւ այս կարիքների ռիսկերի գործիքի արդյունքում վերասոցիալականացման պլանը կազմելիս մենք նախատեսում ենք հետագայում փոփոխություն, որպեսզի դատապարտելը եւս ներկա լինի այս գործընթացներում եւ իր կարծիքը նաեւ արտահայտի իր վերասոցիալականացման գործընթացների վերաբերյալ։ Կարող ենք, եթե կա իհարկե, հա, այս պահին վիճակագրություն ներկայացնել պատճից պայմանական վաղաժամկետ, քանի դատապարտյալ է, հա, ազատվել։ 2023 թվականին ազատվել է 110 դատապարտյալը։ Այլ վիճակագրություն այս պահին ավելի վաղ տարիների, այս պահին չունեմ ձեռքի։ Ամենաթարմ հենց վիճակը։ Ամենաթարմը 110-ը։ Բայց եղել են այլ դիմումներ, օրինակ շատ են լինում դիմումները, բայց 110-ին է դրվում, հա, ֆիքսում այս մասով, հա։ Միանշանակ դիմումները շատ են լինում, մենք մոտավոր թվեր ասեմ, որովհետև ձերքիս տակ չունեմ այդ թվերը, նախապես չեմ վերցրել, մոտավոր մենք միջև 720 կամ 730 զեկույց ենք կազմում, բայց պետք է նկատի ունենալ, որ մի անձը հնարավորություն ունի 3 կամ 6 ամիս հետո կրկին դիմելու, այսինքն սա չեն կարող տարածել անձանց քանակի վրա, հնարավոր է այդ անձանց թիվը կրկնվել է, և ունենք նաև վիճակագրություն, թե քանիսն են դրանցից գնացել դատարան, մոտավորապես, եթե չեմ սխալվում էլի, եթե իմանայի նախապես կվերցնեի այդ տվյալները, նա ձեռքիս տակ կլինեին, բայց մոտավորապես 300-ից կամ 350-ի սահմաններում գործ է գնացել դատարան, ու նրանցից պայմանական վաղաժամկետ ազատվել են 110-ը։ Այս առումով Տիկին Հովանեսյան, կան դիտարկումներ, օրինակ բավական մեծ թիվ է, հա, 720, չէ, եթե չեմ սխալվում, ու փաստորեն դրանցից 110-ի դեպքումը ազատում լինում, որոնք են խնդիրները, կամ գուցե Տիկին Հովանեսյան, դուք նշեք ինչ։ Հաստատության առանձին հարցը չեմ ուսումնասիրել, պայմանական վաղաժամկետ, հա, այս ազատման համակարգի ներկա իրավիճակի հետ կապված, եւ այդ առումով կարծում եմ, որ հատուկ արձանագրված խնդիր, հա, այդ վիճակագրության կամ քանիսն են դիմել, քանիսն են ազատվել, ըստ էության ես ենթադրում եմ, որ առավել խորքային հետազոտություն պետք է իրականացնել եւ նոր հրապարակային կարծիք հայտնել, նման հետազոտություն որպես այդպեսին ինքս չեմ արել եւ այդպես կարծիք արտահայտելուց զերծ կմնամ։ Շատ լավ, ամեն դեպքում սա նաեւ նախատեսվում է պրոբացիայի նոր ռազմավարության 24-26 թվականների, եւ եթե այսպես ամփոփ ենք, հա, ինքը որքանով արդյունավետ կլինի եւ որքանով կնպաստի, հա, այդ նույն վերասոցիալականացմանը, վերաինտեգրմանը եւ նաեւ ազատմանը։ Միանշանակ այս բոլոր փոփոխությունները միտված են այս բոլոր վերասոցիալականացման գործընթացները ելավելի լավարկման, դրանց ավելի օբյեկտիվ եւ ավելի պիտանելիության սկզբունքը հաշվի առնելուն են ուղված, այսինքն կարծում եմ, եթե մենք կարողանանք այն խնդիրները, որ մեր առջև դրված է, մոտ ժամանակահատվածում իրականացնենք, կարծում եմ, որ ապագայում շատ ավելի օբյեկտիվ պայմանական վաղաժամկետ գնահատման համակարգ կունենանք եւ այդ ընդհանուր գործընթացը շատ ավելի տրամաբանված կլինի եւ ավելի օբյեկտիվ կլինի։ Ինչու եմ սա հարցնում, որովհետեւ մենք հիշում ենք 2018-ին, 18-ից հետո էլ մշտապես այսպես բարեփոխումների փաթեթներ էին այս առումով ներկայացվում, բայց կարծեք թե խնդիրը միշտ այսպես արդիական դեռ շարունակում է մնալ, եւ ուզում եի հասկանալ հայեցակարգը որքանով կլուծի այդ խնդիրը։ Ես կարծում եմ, որ թե 2018 թվականի փոփոխություններից հետո համակարգը որոշակի, կարելի ասել, շատ ավելի մեծ քան որոշակի դրական փոփոխություններ է ենթարկվել, եւ այս փոփոխությունը, կրկին փոփոխելու անհրաժեշտությունը եկել է ժամանակի մարտահրավերներից, այսպես ասած։ Եթե մենք 2018-19 թվականին, երբ որ այդ համակարգերը ստեղծվում էր, ընթացակարգերը ստեղծվում էր, չունեինք այս տեսակի մեծ թվով կազմակերպող միջոցառումներ կամ դասընթացներ կամ աշխատանքային հնարավորություններ, այսպեսին չէին, համակարգը շատ ավելի փակ էր, եւ
այդ պահին, այսպես ասած, գրվել է լավագույն տարբերակը, որը որ հնարավորություն կտա այդ պահի համար օբյեկտիվ գնահատել անձանց։ Սակայն փոփոխվել են հնարավորությունները դատապարտյանային տրվող, եւ այդ հնարավորությունների հետ մեկտեղ մենք էլ նաեւ մեր պահանջները, այսպես ասած, պետք է մեծացնենք դատապարտյանների հանդեպ եւ արդեն նոր իրավիճակով հանդերձ գնահատենք նրանց կողմից նրանց բարքը։ Շնորհակալություն եւ Տիկին Հովանեսյան, որքանով են այդ աշխատանքային քննարկումները, հա, քանի որ քաղաքացիական ներկայացուցիչներն էլ ներգրաված եղել, դրանք որքանով են արդյունավետ եղել, առաջարկները որքանով են հաշվի առնվում, եւ ընդհանուր առմամբ նաեւ գնահատականը հայեցակարգը որքանով կոգնի, հա, դատապարտյալների այդպես դեպի ստացիան պիտի տվյալ աշխատանքային խմբում ինքս ընդգրկված չեմ եղել, բայց դրան նախորդող խորհրդատվական խմբում քրեակատարողական նոր օրենսգրքի մշակման նաև մի շարք այլ թեմատիկ ոլորտային քննարկումներում ունեցել եմ իմ մասնակցությունը։ Ստացիան պիտի ասեմ, որ բնականաբար այդ քննարկումները նախարարության կամ ծառայության քրեակատարողական պրոբացիայի ծառայության կողմից են իրականացվում, երբ եթե իրենց կողմից լինում է հրավեր, նշանակում է կա այդ պատրաստակամությունը լսելու եւ հնարավորության դեպքում նաև առաջարկությունները ընդունելու։ Ուղղակի երբեմն առաջարկությունները հնարավոր է շատ իդեալական են հնչում, բայց այստեղ շատ կարևոր է նաև հաշվի առնել այն, թե գործնականում մենք ինչ հնարավորություն ունենք այդ գործընթացները ապահովելու համար, եւ ցավոք շատ ավելի իդեալական, հա, իրավական կարգավորումներ ունենալով, կարծում եմ, որ նաեւ այդպիսով համակարգին ճնշելով մենք կարծես թե ավելի ենք ատվածահարանում համակարգը, որովհետեւ համակարգը պիտի փուլ առ փուլ այդպես առողջացվի, այսինքն բարելարվի, լավարկվի, եւ այդպիսով կարողանա հասնել այն արդյունքին, ինչի պատկերացումը, որ ունենք։ Այս առումով պիտի նշեմ, որ նախորդ ռազմավարությամբ ուրեմն նախանշված նպատակների եւ արդյունքների առումով կադրական տեղաշարժ, հուսով եմ, որ գործող ռազմավարությամբ եւս կարցանագրենք դրական տեղաշարժ։ Իսկ ինչ վերաբերում է հայեցակարգին, խոսքի սկզբում նշեցի, որ հնարավորինս հստակեցվել են գնահատման ենթակա ոլորտները, եւ ցանկացած, հա, ոլորտի կամ իրավիճակի համար հնարավորինս մանրամասն միավորներ են նախատեսվել։ Սա այն է, ինչ որ նախատեսվում է, եւ ինչի վերաբերյալ նաեւ, հա, ներկայացնելու ենք գրավոր առաջարկություններ, բայց ինչպես քննարկման ժամանակ հնչեցրած իմ կարծիքները, նաեւ այդ առաջարկության մեջ նշված առաջարկությունները վերաբերելու են ավելի հեռահար պլանում համակարգի բարելավմանը, այդ ավելի մեծ տեսլականին, քան թե զուտ միավորներին կամ առանձին բալերին, որովհետև ինչպես իմ խոսքի մեջ նշեցի, մենք ներկայումս գնահատում ենք, այսպես ասած, հետևանքը, բայց իմ առաջարկությունն է եւ իմ պատկերացումն է, որ մենք ի սկզբանե ունենանք անձի հետ դինամիկ աշխատանք, ավելի լայն ծավալի աշխատանք անելու հնարավորություն, եւ պարբերաբար հենց ընթացքում որոշակի իրավիճակ արցանագրելու եւ այդ իրավիճակի հետ աշխատանք տանելու հնարավորություն։ Շնորհակալություն, Տիկին Թադևոսյան, եթե չեմ սխալվում, նաեւ միջազգային փորձագետներին է ներկայացվել հայեցակարգը, եթե կա այս առումով լրացումներ եւ որոշակի այսպես աշխատանք է նաեւ նախատեսվում այստեղ տեղական փորձագետների հետ վերջնական տեսքի։ Այո, հայեցակարգը նաև կարծիքի է ներկայացվել թե միջազգային, թե տեղի փորձագետներին, նրանց կողմից արված դիտարկումների արդյունքում եւս որոշակի փոփոխությունների է ենթարկվել, եւ նոր վերջնական ներկայացվել է հայեցակարգը, սակայն մենք այս պահին էլ աշխատում ենք հայեցակարգի վրա, եւ նաեւ այդ բոլոր թե միջազգային, թե պետական եւ ոչ պետական կառույցները հայաստանյան հնարավորություն ունեն միջև հայեցակարգի, այսպես ասած, վերջնականը, բալային համակարգի այս դեպքում վերջնական հաստատումը կամ հայեցակարգի հետագա պլանների հետ կապված որոշակի, եթե կարծիքներ կան, այս մարմինները կարող են ներկայացնել, որոնք միանշանակ հաշվի կառնվի։ Որոշակի ինչ-որ ժամանակացույց, վերջնաժամկետ կա, որ կարող են ներկայացնել, եւ երբ պետք է պատրաստ լինի, հա, վերջնականը։ Վերջին հանդիպման ժամանակ, երբ որ քննարկվում էր հայեցակարգը,
ընտրեց հուլիսի վերջը միջև, որպես վերջնաժամկետ, քանի որ մեր պիլոտն էլ հուլիսի վերջով ավարտվում է, մինչև օգոստոսի 10-ը արդեն համապատասխան հաշվետվություն պետք է ներկայացվի արտադրության նախարարություն պիլոտի արդյունքների հետ կապված, որպեսզի հնարավորություն ունենանք թե մեր պիլոտի արդյունքները, թե արդեն կարծիքները, առաջարկները վերլուծենք և ներկայացնենք։ Շնորհակալ եմ։ Եթե չկան այլ լրացումներ, շնորհակալություն, հիշեցնեմ մեդիակենտրոնում տեղի ունեցավ պատիժը կրելուց պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի վերանայման հայեցակարգի վերաբերյալ քննարկում։ Մեր բանախոսներն էին Ծովինար Թադևոսյանը, արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության, սոցիալական, հոգեբանական և իրավական աշխատանքների բաժնի պետ, և Նարե Հովանիսյանը, իրավական նախաձեռնությունների կենտրոն, հասարակական կազմակերպության նախագահ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Շնորհակալ եմ։